Հավանեցյան վերջին իրադարձություններից հետո ԱԱՑ-ն որևէ ուսումնասիրություններ կատարում է դատավորների գործունեության ոլորտում։ Դոսյե ԱԱՑ-ի մեջ կա ազգային անվտանգություն, անվտանգության ծառայությունը իրականացնում օպերատիվ հետախուզական միջոցառումներ, որոնք անհրաժեշտության դեպքում և համապատասխան օպերատիվ հետախուզական գործունեության մասին օրենքի, թե կլինի այդ անձը դատավոր, դատախազ, ԱԱՑ-ական, շարքային քաղաքացի, թե նախարար, որևէ կապ չունի։ Դեկտեմբերի 20-ին, երբ որ մամուլի ասուլիս է հրավիրել, ես ասել եմ, որ երբևիցե ոչ մի բան չի կարելի բացառել, բայց դա այն դեպքերից է, որը ես միանշանակ կբացառեմ։ Այո։ Պարոն Վանցյան, վերադառնալով դավադիրներին, հա, Իրանում էլ պարոն Փաշինյանը խոսեց Ես այդ հարցով մեկնաբանություն չեմ տալու։ Շնորհակալություն։ Այս ոչ այդ հարցը քաղաքական հայտարարություն։